Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական սոցիալական իրավական պետություն է, որտեղ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Այս միտքը գրեթե 3 տասնամյակ անփոփոխ է Հայաստանի մայրօրենքում, չնայած Հայաստանի սահմանադրությունը 1995 թվականից ի վեր յուրաքանչյուր տասնամյակ փոփոխվել է, Հայաստանը կիսանախագահականից դարձնելով խորհրդարանական երկիր։ Այս արդեն կարելի է ասել ավանդույթը, թերևս այս անգամ էլ չխախտվի, Հայաստանի սահմանադրությունը նոր փոփոխությունների շեմին է։ Սահմանադրական բարեփոխումների խորհրդի կազմը հաստատվել է այս տարվա հունվարին։ Սահմանադրության օրվա առիթով այսօր հղած իր ուղերձում վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարծիք է հայտնել, որ կառավարման խորհրդարանական համակարգը պետք է պահպանվի։ Նախագահ Վահագն Խաչատրյանն էլ իր ուղերձում նշել է, սահմանադրությունը եղել է և մնում է պետական կառուցակարգի հավասարակշռության առանցքը։ Սահմանադրության օրվա արդիվ ուղերձում վարչապետ Նիկոլ Փաշինյանը համոզմունք է հայտնել, թե կառավարման խորհրդարանական համակարգը պետք է պահպանվի։ Ըստ ամենայնի, նկատի ունենալով զինված ուժերի կողմից իր հրաժարականը պահանջելը, որը Փաշինյանը ռազմական հեղաշրջման փորձ էր անվանել, վարչապետն այսօր ընդգծել է, թե 2021-ի իրադարձություններն ապացուցեցին, որ այս համակարգը ճգնաժամ էր կառավարելու քաղաքական բանավեճին ժողովրդի ներգրավման ու վճռական մասնակցության ավելի գործուն մեխանիզմներ է ապահովում։ Միաժամանակ Փաշինյանը հիշեցնում է, որ սահմանադրական բարեփոխումների խորհուրդ է ձևավորել, որը մինչև տարեվերջ պետք է ներկայացնի հայեցակարգի նախագիծ։ Խորհուրդը նաև մասնագիտական հանձնաժողով է ձևավորել, որի համակարգող իրավաբան Դավիթ Հակոբյանը ևս կողմ է, որ խորհրդարանական համակարգը պահպանվի։ Նախնական քննարկումներ կոնկրետ ես խորհրդի անդամների և նաև հանձնաժողովի առանձին անդամների հետ ունեցել եմ և կողմ ևս փաստել, որ գերակշռող մտածումը խորհրդանական կառավարման ձևի պահպանումն է։ Դեռ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը բազմիցս է քննադատել գործող սահմանադրությունը, այն որակելով սուպեր վարչապետական Սերժ Սարգսյանի համար կարված կոստյում, որը նրա իշխանության վերարտադրությանը պիտի ծառայեր։ Դավիթ Հակոբյանն ասում է, իշխանության թևերի բալանսավորումը հանձնաժողովի օրակարգում է, որ մեծացվեն ընդդիմության ու նախագահի լիազորությունները։ Օրինակ, մենք ականատես եղանք, որ և շատ քննադատվեց, կարծես նաև քննարկվեց, դիտարկվեց քաղաքացիական կողմից, օրինակ դատավորների այդպես որ վերջերս եղավ ընտրություններ, իշխանությունը այդպես կողմ զրո ձայնով ընտրեցին, գիտեք, մի գուցե պետք է դիտարկել այդ 3-5-2-3 այդ թվերի, այսինքն մեծամասնությունը չլինի ավել այնքան ձայն չունենա, որպեսզի չկարողանա միանձնյա առանց ընդդիմության ներգրավման մասնակցել իշխանության այլ թվերի ձևավորմանը կամ կատարել նշանակումներ։ Բնականաբար, այո, մենք ունենք հավասարակշռման խնդիր և հիմնական նպատակներից մեկը, որ աշխատում է մեր հանձնաժողովը այդ իշխանությունների միջև այդ բալանսը վերականգնելն է որոշակի առումով։ Հայաստանում սահմանադրությունը ոտնահարվում է, պնդում են ընդդիմադիրները, նրանք այսօր բողոքի երթեն անցկացրել շղթայված սահմանադրությամբ և գրիչներով հասել են բարձր դատարան, ապա բողոքի ակցիան շարունակել են նախագահական նստավայրի մոտ։ Խորհրդարանական ընդդիմադիրները ավելի վաղ հրաժարվել էին ընդգրկվել նաև սահմանադրական բարեփոխումների խորհրդի կազմում։ Սահմանադրության վիճակը իրապես այսպիսինն է։ Մենք ունենք մի իրականություն, որտեղ օրվա իշխանությունները, որ այսօր իբր ժողովրդից, մեզանից պաշտպանում են սահմանադրական դատարանը ոստիկանական ուժերով, եկել շրջափակել էին այս դատարանը, հենց իրանք։ Պատկերացնում եք, օրվա իշխանությունը գա շրջափակի սահմանադրական դատարանը, որ դատավորները մուտք չգործեն։ Այդ օրվանից արդեն ջերբաժան ա եղել սահմանադրության ու իշխանության միջև։ Սահմանադրությունը այս իրավիճակում, այս իրականությունում պաշտպանելը լինելու է միայն պայքարի միջոցով, միայն պայքարի միջոցով։ Դրա համար բռուցքներս բարձր, ժորջան, պայքար, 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 նա լրում է, երբ քաղաքական ճգնաժամ կա, երբ հատուկ միջոց է կիրառվում ժողովրդի նկատմամբ, հետապնդվում է ցանկացած մեկով այլախոհ է։ Տեսեք, մեր քաղբանտարկյալների նկարն էլ են այստեղ։
տասնյակ քաղբանտարկյալների արկայության դեպքում այս անձը լռում է, նորից եմ ասում, սրա միակ առաքելությունը լռելն է, ուրիշ բան չունի անելու եւ բացառապես պահելու ԿՊ խմբակի շահերը։ Առհասարակ պարլամենտական երկրում ինստիտուտը նախագահական անարգվել է։ Համադրություն բառը նորից ասեմ, մենք հիշենք մեր սահման դնելու մասին։ Մենք մեր լեզվամտածողությունը շատ լավն է այս առումով։ Կան սահմաններ, կա ինչ-որ սահման, որ նիկոլական իշխանությունը կարող է իրեն, որով կաշկանդված է համար։ Ում ուզում նշանակում է անկախ պաշտոններին, անկախ արժանիքներից, անկախ նաև ֆորմալ չափանիշներին համապատասխանելուց։ Վճռաբեք դատարանի մասով, տեսեք ինչ արեցին։ Նիկոլ Փաշինյանը իր ընտանիքի փաստաբանին նշանակեց վճռաբեք դատարանի դատավոր, ԿՊ պատգամավորին։ Արդյոք սահմանադրությունն օրենքները Հայաստանում պահպանվում են։ Ինչպես են վերաբերվում քաղաքացիները մայր օրենքին, կարդացել են արդյոք գոնե մեկ անգամ տեքստը, որ ընդունվել է հանրակրվեով, եւ արդյոք Հայաստանում ընդհանրապես կա հարգանք օրենքների նկատմամբ։ Սահմանադրության օրը Սարգիս Արությունյանը փոքրիկ հարցում է անցկացրել Երևանի փողոցներում։ Դեռևս երևի սովետական միությունից սկսած սահմանադրությունը որպես սիմվոլ է օգտագործվել եւ ընդհանրը։ Ձեր կարծիքով մեր երկրում օրենքները, սահմանադրություն ինչպես են պահպանվում։ Նորմալ։ Օրենքները պետք է պահպանվեն, իսկ այդ պահպանողները շատ ժամանակ ծախվում են, դրանք ձևական փաստաթղթեր են, որովհետեւ չեն բխում հայ ժողովրդի արմատական գիտակցությունից, հայ ժողովրդի արմատական գիտակցությունից եւ նրա հոգեվոր առարչական հիմքերից։ Եկեք նացեք այս կինոռասիայի դեմը կանգնեք ու նայեք այն անցման տակով քանի հոգի է անցնում, անցման վրայով քանի հոգի է անցնում։ Նմանատիպ բաներ, ով ասիգարետը հանում, այ դրանից է սկսում այդ համանդրության խախտումները։ Ես սուրյա հայ եմ, ձեր լեզուն շատ չեմ հասկանում, օքեյ։ Համանդրությունը չեմ կարդացա, չգիտեմ պահպանում են թե չեմ պահպանում։ Նախկինում համանդրությունը ընդհանրապես ձևական էր, հետո հիմա փորձում են պահպանել։ Մինչև 18 թվականը ոչ մի արտառոց բան իմ կյանքում չի փոխվել, որ ասեմ, ոչ էլ հիմա ինչ-որ փոփոխություն արել։ 30 տարի 95 թվից ընդունված համանդրությունը սաղս էլ այս երկրում ենք ապրել, տեսել ենք տարիներ շարունակ ոնց է բեռնաբարվել այս համանդրությունը։ Իշխանություններին ոնց պետք է աղել են, շրջանցել են։ Երևանցի չեմ։ Okay. Ես կանադայեն եկա։ Okay, have a good day։ Okay, have a good day։ Ձեր կարծիքով Հայաստանում օրենքները, սահմանադրությունը հիմա ավելի լավ է պահպանվում, թե քան նախկինը, թե որոշ չափը մարդու ազատությունը, մարդու քայլելը, տարբերություններ շատ կա։ Առաջվա մոտեցումը հիմիկվանը։ Առաջ օրենք չկար, անօրեն երկրում ենք ապրել, ինչ օրենք։ Առաջով է օրենք տեսել։ Ընդհանրապես փոքրուց ապրել եմ Ռուսաստանում, ես 4-5 տարի ապրում եմ Հայաստանում, Երևանում։ Ամեն ինչ նորմալ, ամեն ինչ լավ, ընդանում է իր հունով։ Ձեր կարծիքով не понимаю. А, простите, пожалуйста. Տեքստ փոխելով չի, որ պետքա ինչ-որ փոփոխությունների հանգենք, պետքա մտածելակերպ ու իրավագիտակցություն զարգացնենք։ Ձեր կարծիքով մեր երկրում օրենքները, սահմանադրությունը ինչպես է պահպանվում։ Չգիտեմ, դու գիտես ինչպես է պահպանվում։ Ну, համեմատաբար ինձ թվում է պաշտպանվում է տվյալ պահին։ Որոշ փոփոխություններ նկատելի են։ Այդքան է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդում է, որ 3 ժամը 21:15-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները, տարբեր այդ թվում նաև խոշոր դրամաչափի հրաձգային զինատեսակներից, կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան, մասնավորապես Վայոց ձորի մարզի Խաչիկ գյուղի հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի, ինչպես նաև դեպի գյուղ տանող ճանապարհի ուղությամբ, ինչի հետևանքով վնասվել է համայնքի ղեկավարի ավտոմեքենան։ Ըստ հաղորդագրության, պատասխան գործողություններով ադրբեջանական կրակը լրացվել է, հայկական կողմից տուժածներ չկան։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերքել է այս հաղորդումը այն ապատեղեկատվություն որակելով։ Պատերազմն Ուկրաինայում արդեն 132 օր է շարունակվում է։ 3 Լուգանսկի շրջանն ամբողջությամբ գրավելու մասին հայտարարած Ռուսաստանի պաշտպանության նախարարն այսօր պնդել է, թե արևմուտքը խնդիր է դրել պատերազմը երկարաձգել, Ուկրաինային զենք մատակարարելով։
Ռուսաստանի պաշտպանության նախարարն այսօր ասել է, թե արևմտյան երկրները նոր զենք ու տեխնիկա մատակարարելով Ուկրաինային փորձում են հնարավորինս ձգել պատերազմը, սակայն ռուսական ուժերը Շոյգուի խոսքով միևնույն է հաղթելու են։ Հատուկ ռազմական գործողությունը կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ Գերագույն գլխավոր հրամանատարի կողմից առաջադրված խնդիրները լիովին ինչ են կատարվել։ Ուկրաինայի զինված ուժերի տվյալներով ռուսական ուժերը շարունակում են վերահսկողության տակ պահել Լուգանսկի մարզի գրեթե ողջ տարածքը և փորձում են վերականգնել տրանսպորտային ենթակառուցվածքը մարզում։ Ռուսական կողմը շարունակում է նաև հարձակումները Դոնեցկի մարզում, սակայն այստեղ ի տարբերություն Լուգանսկի լուրջ առաջխաղացում ռուսները չեն գրանցել, իսկ ուկրաինական ուժերը շարունակում են հակահարձակման փորձերը Քերսոնի մարզում։ Պատերազմը կամաց-կամաց հատում է նաև ռուս-ուկրաինական սահմանը։ Արդեն մի քանի օր է Կուրսկի և Ռաստովի մարզերի ղեկավարները հայտնում են ռմբակոծության մասին։ Այսօր, օրինակ, Կուրսկի շրջանի ղեկավար Ռոման Ստարավոյտը հայտարարել է Գլուշկովսկի շրջանի ուկրաինային սահմանակից բնակավայրերի գնդակոծման մասին։ Միևնույն ժամանակ ուկրաինական բանակը ստանալով արևմտյան սպառազինություն ավելի ու ավելի շատ հարվածներ է հասցնում օկուպացված տարածքների խորքում գտնվող ռուսական ռազմական ենթակառուցվածքին։ Բրիտանական հետախուզության համաձայն Ռուսաստանի կողմից Լիսիչանսկի համեմատաբար արագ գրավումը թույլ է տալիս ռուսական կողմին վերահսկողություն հաստատել Լուգանսկի ինքնահռչակ մարզի ողջ տարածքի վրա և հայտարարել լուրջ հաջողության մասին Դոնբասի համար պատերազմում։ Բրիտանացիները նաև հայտնում են, որ ռուսական ուժերին հաջողվել է շտկել առաջին ամիսների սխալները և ավելի արդյունավետ կոորդինացնել բանակի տարբեր ստորաբաժանումների գործնեությունն ու նրանց միջև կապը։ Արևմտյան ռազմական փորձագետները կարծում են, որ Լիսիչանսկի ու Սևերոդոնեցկի գրավումը ռուսական բանակի համար անվերապահ հաջողություն է, սակայն այն ձեռք է բերվել հսկայական ջանքերով և զոհաբերությունների գնով, և ամենևին էլ չի երաշխավորում Կրեմլի հաղթանակը Ուկրաինայի դեմ պատերազմում։ Հունաստանը թուրքական անօթաչուների դեմ պայքարի իսրայելական համակարգ է գնել, որը պաշտպանելու է միջերկրական զովում գտնվող հունական կղզիները և երկրի մայրցամաքային հատվածում գտնվող ռազմավարական օբյեկտները։ Այս մասին հայտնում է հունական լրատվամիջոցը, հավելելով, որ համակարգը արդյունավետ է թուրքական անօթաչուների դեմ։ Այն թռիչքի ընթացքում փոխում է դրանցում ծրագրված մարտական առաջադրանքի դետալները։ Օրվա մյուս նորություններին ծանոթացեք համարոտ տեսաշարով։ Վեց մարդ է զոհվել, ավելի քան 30-ը վիրավորվել են նախորդային Չիկագոյում Միացյալ Նահանգների անկախության օրվա տոնակատարության ընթացքում արձակված կրակոցների հետևանքով։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ միջադեպը տեղի է ունեցել Չիկագոյի արվարձաններից մեկում, Հայլենդ Փարքում։ Նախնական տեղեկությունների համաձայն հուլիսի 4-ի արթիվ կազմակերպված տոնական համերգի մասնակիցների ուղղությամբ հրազենից կրակն արձակել են քաղաքի կենտրոնում գտնվող շենքերից մեկի կտուրից։ Իլինոյսի ոստիկանությունը հաղորդել է, որ միջադեպից չանց հաջողվել է ձերբակալել հարձակման ենթադրյալ հեղինակին, դա 22-ամյա Ռոբերտ Կրիմոն է։ Ոստիկանությունն արդեն տարածել է կասկածյալի լուսանկարը, հարձակման դրդապատճառների մասին առայժմ տեղեկություններ չկան։ Բրյուսելում գտնվող Հյուսիսատլանտյան դաշինքի կենտրոնակայանում այսօր ստորագրվել են Շվեդիայի և Ֆինլանդիայի դաշինքին անդամակցելու մասին պաշտոնական արձանագրությունները։ Փաստաթղթի տակ իրենց ստորագրությունները դրել են Շվեդիայի և Ֆինլանդիայի արտգործնախարարներ Ան Լինդեն և Պեկա Հավիստոն, ինչպես նաև դաշինքի անդամ հանդիսացող 30 պետությունների դեսպանները։ Արձանագրությունների ստորագրումից հետո դաշինքի անդամ պետությունների խորհրդարաններում մեկնարկելու է դրանց վավերացման գործընթացը։ Միայն դրա ավարտից հետո Հյուսիսային Եվրոպայի այս երկու պետությունները ՆԱՏՕ-ի լիիրավ անդամ կհամարվեն և դրանց դրոշները կբարձրացվեն դաշինքի կենտրոնակայանի առջև։ Սա լավ օր է Ֆինլանդիայի և Շվեդիայի համար, լավ օր է նաև ՆԱՏՕ-ի համար։ Այս սեղանի շուրջ նստած 32 պետություններով մենք ավելի ուժեղ կլինենք, իսկ մեր ժողովուրդները ավելի անվտանգ։ Այսօր մենք բախվել ենք տասնամյակների ընթացքում անվտանգային ոլորտում ծագած ամենալուրջ ճգնաժամին, հայտարում էր Հյուսիսատլանտյան դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։
Ամերիկյան Bloomberg գործակալությունը հաղորդում է, որ Իրանի իշխանությունները ստիպված են եղել կտրուկ կերպով նվազեցնել երկրի տարածքում արդյունահանված նավթի գինը չինական շուկայում Ռուսաստանի հետ մրցունակությունը պահպանելու համար։ Bloomberg-ի տեղեկություններով Ուկրաինայում սկիզբ առած պատերազմից հետո ռուսական նավթի մատակարարումների ծավալները Չինաստան կտրուկ կերպով աճել են մայիս ամսին հասնելով ռեկորդային օրական 1,100,000 բարել ցուցանիշի։ Չինաստանն այն եզակի շուկաներից է, որտեղ Իրանը դեռ կարող է վաճառել իր նավթն, ուստի Թեհրանը ստիպված էր մեծ ձեղ չեր սահմանել վառելիքի վրա, չինական շուկայի համար գրավիչ մնալու նպատակով, պնդում է Bloomberg-ը։ Գործակալությունը նաև մարամասնում է, որ եթե մինչև ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկը չինական շուկայում վաճառվող իրանական նավթի 1 բարելի գինը շուկայականից $4-ից $5 էր էժան, ապա այժմ այդ ձեղ չհասել է $10. Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, նորություններին հետևեք ազատություն.am կայքում և սոցիալական ցանցերի մեր էջում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը ժամը 18:00-ին է։